Սով էր, սով էր Մկստան, կատվի ձեռքից լկստան։ Գզիրն ընկավ դռնե դուռ, էլ չթողեց տուն կտուր, ջահել-ահել գեղովի, ջոջերին ջոկ տեղովի, կանչեց բերեց ժողովի, թե ինչ անեն, որ կատվեն մի հնարքով ազատվեն։ Եկան գյուղի ջոջերը, երկար բարակ պոչերը, մասնակցեցին խորհրդին, մի մուկ խոսեց իր հերթին։ Լսեք, մկներ ցեղակից, չունեմ որդի կողակից, ես մի անտեր ծերուկ եմ, բայց պատվավոր մի մուկ եմ։ Պակսեց ուժը իմ ոտի, պետք է մեռնեմ անօթի, սովն է չոքել դռանը։ Ախ, մռանը, մռանը, վեր է ընկել մառանը, ինչքան ասես նազ անի, ստից սատկի, տազանի, մուկ տեսնելիս վազ անի, գլխից բռնի, կախ անի, թաթովը տա խաղ անի, ուտի, քեֆը չաղ անի։ Էսպես զուլում ու կրակ, դեռ աչքերն էլ ջուղջ ճրագ։ Բայց թե ազնիվ մեր ցեղը կորչելու չէ զուր տեղը, ցավն էլ ունի իր դեղը։ Այ բերել եմ ես մի զանգ, ծափ ծլնգոց մեջը զնգոց, կատվի վզից մենք կախ տանք, որ ինչքան էլ օրորա, որ ինչքան էլ շորորա, ստից սատկի տազանի, գալն իմանանք գազանի։ Է, զանգն ով կախ անի։ Ալո, դու։ Ալոն տանի։ Բալո, դու։ Բալոն կախ է։ Չալո, դու։ Չալոն կաղ է։ Մստո, դու։ Մստոն կարճ է։ Փստո, դու։ Էդ էլ խիղճ է։ Համբո, դու։ Ես տկար եմ։ Չամբո, դու։ Ասենք տարա։ Բա որ կատուն գա ինձ վրա։ Բտոն խտոն թող մեկից բռնեն կատվի քամակից։ Ինչ է խոսում չոր գանգը։ Լավ է դու տար էդ զանգը։ Էլ ինչ բտո, ինչ ֆստան։ Ճստաց բտոն ճստճստան։ Լռի հանդուգն, կոտորվեք դուք, վախկոտներիդ ես թաղեմ, ճառ ասեմ, թե զանգ կախեմ։ Գոչեց ջոջը, քաշեց պոչը։